Ողջունում եմ ձեզ մեր տիրոջ եւ փրկչի Հիսուս Քրիստոսի անունով։ Հուսով եմ լավ եք, առողջ եք, ապրում եք, գողացեք Աստծուց ամեն ինչի համար, ինչ էլ որ ունեք գոհունակությունով։ Ամեն օրը թող անցնի գոհունակությունով։ Այսօր ուզում եմ խոսել մի թեմայի մասին, որ մեր կյանքը փորձություններով է անցնում, ֆիզիկական կյանքը, մահվան փորձությունների միջով ենք անցնում։ Նույնիսկ Տեր անցավ, նրա ծնունդը նույնիսկ փորձության միջով անցավ։ Ես այդ տեղը կկարդամ Մաթեոս 2-րդ գլուխ 16-րդ խոսքը։ Այն ժամանակ Հերովդեսը, տեսնելով, թե խաբվեցավ մոգերիցը, շատ բարկացավ եւ ուղարկեց կոտորեց այն ամեն երեխաներին, որ Բեթլեհեմում եւ նրա 4 կողմերում էին, 2 տարեկաններին եւ նրանցից ցածերին, այն ժամանակին նայելով, որ ստուգեց մոգերիցը։ Դրանց առաջի խոսքերը 13-րդ խոսքից, եւ երբ որ նրանք այնտեղից գնացին, ահա տիրոջ հրեշտակի երևացավ Երեզում Հովսեփին եւ ասեց. «Վեր կաց, վեր առ երեխային եւ նրա մորը եւ փախիր Եգիպտոս եւ մնա այնտեղ մինչեւ որ ասեմ քեզ, որովհետեւ Հերովդեսը որոնելու է երեխային, որ կորցնեն նրան»։ Մենք տեսնում ենք մեր կյանքի համար, ֆիզիկական կյանքի համար պայքար կա։ Սիրելիներս, թշնամին չի ուզի, որ մենք ծնվենք, Աստված երբ որ ծննդոցում ասեց աճեցեք եւ շատացեք, եւ նա դրա դեմ աշխատում է, նա միշտ աշխատում է խոսքի դեմ, նա ուզում է, որ երկրի վրա մարդիկ շուտ մահանան, նա ուզում է, որ շուտ սպանի մարդկանց, որովհետեւ նա եկավ Հիսուսն ասեց Հովանես 10:10-ում գողանալու, կորսսնելու եւ սպանելու համար, ես եկա, որ կյանք ունենաք եւ ել ավելի ունենաք։ Ահա տեսնում ենք, նա ուզում էր Հիսուսին, Սատանան Հերովդեսի միջոցով Հիսուսին ուզում էր սպանել, բայց Տերը պահեց եւ պահպանեց։ Սիրելիներս, ծնունդը թշնամի է Սատանային, եւ նա միշտ կուզեր, որ մենք չծնվեինք։ Մի գուցե նա կուզեր, որ դու աբորտի միջոցով, ինչպես տեսնում ենք այսօր շատ-շատերին, Փառք Աստծուն, որ դու հաղթել ես տիրոջով եւ կաս եւ ապրում ես, անցիր այս կյանքը հաղթանակով, թող տիրոջ ձեռքերի միջ լինի մեր կյանքը, ապավությամբ, ինչպես Պողոսը կասեր, հասցնի մեզ իր թագավորությունը։ Քանի մարմնի մեջ ենք, եկեք ապրենք փորձություններին հաղթելով, պատվով անցնենք, տիրոջը փարտանք, գոհանանք եւ հավատանք, որ Աստծո կամքը կիրականացնենք այս երկրի վրա։ Այնպես որ, եթե դու ծնվել ես, դու հաղթել ես, հատկապես թշնամին, գիտեք, ատում է վերստին ծնունդը, նորից ծնունդը, որ Աստծուց է ծնված, այդ ծնունդը հաղթում է Սատանային, աշխարհին։ Եթե դու վերստին ծնված չես, ծնվիր Աստծուց, վերստին ծնվիր եւ կհաղթես ամեն բան։ Նա, որ կհաղթի ինձ հետ, ամեն բան կժառանգի, ասես Տերը։ Եկեք հաղթենք եւ տիրոջ հետ ժառանգենք Աստծո արքայությունը, ամեն։